Արևելյան մի քանի ձեռհետ եւ ես իմանա կարում եմ հատուկ ծրագրով, որը կոչվում է Action, նկարում ասա Steam խաղերը, եթե դուք գիտեք Steam-ը, հուսով եմ գիտեք, թե համակարգիչների վրա կա, նաեւ Mac-երի վրա կա, կարող եք խաղեր խաղալ եւ այս խաղը Steam-ին չկա, սա Armies of Exegon իմ ամենասիրած խաղերից մեկն է, որ ես կյանքումս խաղացել եմ եւ ինչպես ասում եք շատ հին է, ամեն ինչը հին ստիլ է, ռուսերեն է, այստեղ բավականին հետաքրքիր ստիլ է. Ես ես խաղը ամբողջովին չգիտեմ, բայց գիտեմ, որ ինքը շատ ինձ դուր է գալիս եւ ես խաղում էի փոքր ժամանակ, ինքը շատ իրական ինչպես տեսնում եք շատ թույլ գրաֆիկա եւ խաղա եւ ես կարամ ուժեղացնեմ հիմա դնեմ մի քիչ բարձր, չգիտեմ վիդեոն դրա մոջ խանգարվի թե չէ, բայց հետաքրքիր է բավականին ինքը, որտեւ ինքը ստրատեգիա խաղա։ Հիմա ես նկարում եմ Steam-ից, կծրել եմ սա Steam-ում, ցանկացած խաղ կարող եք դուք Steam-ի մեջ գցել, եթե նա այն իրականում ասենք գույություն չունի մեկը։ Ես գցել եմ պրոստը մեջը որպես non-Steam խաղ եւ միացրեցի։ Իհարկե սա ես սրա դիսկ ունեի, միջալոց 3 դիսկանի խաղ էր, իր այն ժամանակ շատ մեծ էր, մոտավորապես 1 գիգաբայթ էր, առաջ դիսկերը ես որ հիշում 500 մեգաբայթ էր ու այնտեղ update է կարվի ֆայլի մեջ, դրա համար 3 դիսկ էր, 1 գիգաբայթ ու մի քիչ էլ։ Պատկերացնում եք այդպես ժամանակ էր։ Եվ ես խաղը ես նորից զայնագրել եմ, որպեսի ոնց որ ձեզ ցույց տամ, ինչպիսի խաղ եմ ես խաղացել։ Այստեղ կա տարբեր մոդեր, ես խաղի մեջ ասենք կարող եք խաղալ որպես կամպանիա, այսինքն 3 տեսակի, այս էջը tutorial-ն է, 3 տեսակի խաղացողներ եք խաղում մարդկանցով, պատշիխ դա ոնց որ այլ մոնրակայիններ լինեն եւ վարվարը, որը որ ոնց որ կենթայիններ լինեն, հիմնականում ogre-ը եւ այլն բան։ Այս խաղը ընդհանրապես հիմնադիրն է ստրատեգիա խաղերի, այսինքն ոնց որ Dota-նա, ոնց որ League of Legends-նա, այս խաղը դրանցից հին է, շատ հին խաղ է այս խաղը, 90 կարծեմ քանի թվականի խաղա, այստեղ միտեղ կարծեմ գրած էր, չեմ հիշում որտեղ էր գրած, միգուցե գտնենք դա, չգիտեմ, միգուցե եթե գրեք Google-ում գտնեք, ես իհարկե այստեղ պրոստը չեմ իմանում որտեղ կարելի է գտնել։ Ինքը իրոք շատ հին ու շատ լավ խաղա, բայց շատ պարզ խաղա։ Եվ ես հիմնականում խաղում եմ, ասենք, Svaya Igra, այսինքն դուք եք ընտրում ինչ-որսի, ասենք, քարտեզի վրա ինչպես խաղակ։ Իմաստը այն է, որ ասենք դուք սկսում եք ձեր ոնց որ բազայով, դուք ունեք հավաքողներ, ովքեր որ ասենք բաներ են հավաքում, եւ ես հիմա դնեմ շատ հեշտ խաղ, դնեմ հետաքրքիրը եւի, սրանք բոլորն էլ հետաքրքիր են միջերոց։ Լավ, ես մեկը դնեմ, բավականին հեշտ կդնեմ, որպես ես բացատրեմ։ Այստեղ գույն եք ընտրում, իհարկե ձեր լիգան եք ընտրում, ձեր ռասան, կարելի ասել, ես սիրում եմ մարդկանցով խաղալ, իրանք բավականին ուժեղ են, բայց կենթանիները նենց այդքան շատ ուժեղ չեն եւ ոչ բաները, ալմոլորակայինները բավականին ուժեղ են, եթե կարողանում եք դուք ճիշտ օգտագործեք իրանք, բայց հիմնականում ամենահեշտը մարդիկ են, այստեղ կարող եք ընդունել ինչ կոմանդա ավեք, այստեղ կարա ընդհանրապես 12 հոգի խաղալ նույն քարտեզի վրա։ Ես գույնը կդնեմ դեղին, իմ սիրած գույնը, սա չգիտեմ ինչա, եւ կդնենք ինչ-որ մի թույլ համակարգիչ կամ ինչ-որ մի բան, թոլինի ինքը վարվար, որտեղ իրանք թույլ են, որտեղ ուզում պարզ ձեզ ցույց տամ, կդնեմ կարմիր, որպեսզի իմանանք, որ իրանք մեզ դեմ են, ստեղ ուրիշ բան չեն կարա փոխենք, վիդեոմս չկարանք փոխենք, բայց իրանք սա փոխվում մարդկանցով եւ տանք ստարտ, սա կարող եք խաղալ նաեւ օնլայն և կարող եք խաղալ այստեղ ձախ կողմից, երևում ասենք քանի հոգի այդ այն ոնց որ լոդինգ լինում, զագրուսկա լինում, չգիտեմ խի ռուսերեն էս խաղը, բայց ոնց որ պետք է անգլերեն լինի, որտեվ ես խաղ անգլերեն եմ խաղացել, չգիտեմ խի ռուսերեն, իմոտ համարը ամեն ինչը ռուսերեն է իմ կոմպի մեջ, բայց ես կոմպը զրել եմ անգլերենով, մեկ-մեկ փոխում այն չոր լոկալիզացիան եւ այլն։ Ես էս խաղը ինչ եմ ուզում ասեմ, շատ եմ սիրում եւ ես ուզում եի անպայման դրա մասին նկարել, բայց ցավոք սա չի կարողանում, որովհետեւ չունեի ոչ մի նորմալ ծրագիր, որ չկախի։ Իսկ ես խաղը բավականին լավ աշխատում, ըստեղ ես ոչ մի չիթ չունեմ, ինչպես տեսնում եք քարտեզները սա փակա, սա ձեր ժողովուրդն է, ովքեր որ կարող են ինչ-որ մի բան անել, սա կարող է սարքել տունմուն եւ այլն։ Այս խաղում կարաք իհարկե չիթ անեք, եթե ֆայլերը ինչ-որ խառնեք իրար եւ այլն։ Հիմնական 3 տեսակի ռեսուրսը իհարկե դա մանանա կամ ինչ-որ կրիստալներ են ստեղ, փայտ, հեսա մենք կդնենք, որ փայտը հավաքեն մի քիչ էլ, եւ ոսկի, ինչպես տեսնում եք, եւ բավականին հետաքրքիր ձեներով, ոչ մենա ձեները գալիս է, հույսով եմ լսվում են դրանք։ Ստեղ մենք ունենք իհարկե մենյու, ստեղ ունենք մենք զադայաներ, զադանյա չունենք, որտեղ ստեղ մենք ինք խաղում,
Վտարայ մինի կարտան, դա եթե դուք ուզում եք գնաք ներքևը, այսինքն մենք ոչ միայն մի քարտ ունենք, մենք երկու քարտ ունենք, դա վերևն է, այսինքն վերևի աշխարհը եւ ներքևը ներքևի աշխարհը։ Ներքևի աշխարհում հիմնականում ծնվում են այդ այլ մոլորակայինները, որ ինչպես սիրում եմ ասել։ Այս խաղը շատ նման է եւս մեկ սիրած խաղի, որը կոչվում է Age of Empires։ Եթե լսել եք Age of Empires-ը, ապա ասում եմ, որ այն շատ շատ լավ խաղ է եւ ես իրանց շատ եմ սիրում Age of Empires-ը։ Այնտեղ պետքա դուք այս նույն իդեանը, բայց այնտեղ նաև դուք գլխավոր ունեք, ոնց որ hero, ձեր ոնց որ գերոյը ռուսերեն, չէ, եւ դրանով ոնց որ կարող եք հիմա քայլեք եւ քաղաքը ոնց որ աշխարհը բացեք, ինչպես տեսնում եք, որպեսի քարտեզը երևա։ Այնտեղ ավելի ոնց որ մոդեռն է, այնտեղ տարբեր ձևի բաներ կան, ասենք զենքեր եւ այլն տարբեր մարտիկ, ստեղելա նույն իդեան, որ կարաք բարձանակ ձեր լեվելները, ասենք ամեն մի շենքը կար ավելի բարձր լեվելի լինի, բայց ինչպես զգում եք գրաֆիկայից, բավականին հին խաղա, որտեղ ինքը իրոք շատ հին խաղա, բայց իրակ իդեան է կարևոր, այս խաղի իդեան է պետք, ստեպե չի գրաֆիկայի հետևից ընգնել, այս խաղը շատ լավ խաղա համարվում, եւ ինչպես տեսնում եք ինքը խոսում է, տարբեր շենքերը պետք է իհարկե դնել, որպեսզի մնացածը բացել, եւ մեզ պետք է իհարկե կազարմը, որտեղից barracks, այսինքն որտեղից պետք է մեր զինվորները դուրս գան, եւ այսպեսի հետաքրքիր անիմացիա է, ինչպես շատ, ինչքան շատ մարդ է իրան օգտում, այնքան արագ կարող եք դուք ստեղծել այս տունը, ինչպես տեսնում եք, նաեւ մի քանի հոգու էլ կմիացնենք այն, այսինքն կստեղծենք, որպեսզի մի քիչ շատ հավաքեն ոսկի, ըստ ոսկին ամենաշատը կարևոր, մեկ էլ անտառը, որտեղ ոսկին պրծնում է, անտառը այդքան շատ չի պրծնում, իսկ այս կրիստալները շատ շատ են, այս ես հելիքա համարյա խաղի վերջում, միջև ես մի հատը հելիքա խաղի համար, որտեղ իրանք շատ պետք չեն, իդեան այն է, որ պետք է գնալ և սպանել ձեր, ոչինչ չանցնել ձեր հակառակորդին, ստեղ ինչպես տեսնում եք հետաքրքիր բան կա, սա տալիս այն կոմա ճանապարհ կա եւ եսեսկո, բաստորեն երկու հիմնական ճանապարհներ կա ստեղ, այսքան քարտեզը դուք չգիտեք, բայց մոտավորապես կարող եք հասկանալ։ Երաշտությունը ես անջատել եմ, քանի որ ճիշտ ասած չգիտեմ ինչքանով այն կարելի օգտագործել բանում, տակ ոնց էր գրում Facebook-ը, ինչքանով այն կարելի օգտագործել YouTube-ում, ես որ չգիտեմ, երաշտությունը մի գուցե copyright լինի, մի գուցե չլինի, ես չգիտեմ, դրա համար որպեսի ապահով լինեմ ես անջատել եմ, բայց այս խաղի մեջ մի հատ ահավոր լավ երաշտությունն է, որտեղ իրոք հարմար երասերի երաշտությունը, ստե ֆլաժոկ ենք դնում այս ֆլագից, որպեսի մեր կռվողները այդտեղ միանգամից հավաքվեն, եւ ես մեկ էսա մեկ է գրում ստեղ, որտեղ ինքը մեկը ազատ է, հիմա մենք էսի կգցենք ստեղ եւ իրան կհանենք նորից, որտեղ մոտը բան կար էլի, ինչ-որ պայուսակ կար ձեռքը, մեզ պետք է մնացած բաներն է ստեղծել իհարկե, ճիշտ ասած չգիտեմ մեր հակառակորդը որտեղ է կոնկրետ քարտեզի վրա, ես ենթադրում եմ, որ ինքը կլինի հակառակ կողմը քարտեզի, հույսով եմ, որտեղ կա հնարավոր է մեր կողք կլինի, դրա համար մեզ պետք է մի քիչ աշխատողներ, իսկ սրանով մենք հիսակ մի քիչ ման կգանք խաղի իհարկե, սենց խաղերը ես համոզված եմ խաղացել եք, եթե դուք հետաքրքրում եք ստրատեգիայով, ես ստրատեգիաներից ստրատեգիա շատ եմ սիրում, բայց ես լավ չեմ խաղում, այսինքն լինում է խաղեր կան, որ դուք սիրում եք, բայց լավ չեք կարողանում խաղալ, եւ այս խաղը ինձ համար երևի այդպեսի խաղ է, որտեղ ես իրոք քան լավ չեմ հասկանում ստրատեգիաներից, բայց ես գիտեմ, ասենք ոնց պետք է լավ պաշտպանվեն, երբ որ ես ընկերներով էի խաղում կամ ասենք ինչ-որ թիմով էի խաղում, ես շատ լավ եմ միշտ գնում էի պաշտպանողների կողմը, այսինքն եթե պետք է ինչ-որ մի հատ շենք պաշտպանել կամ ինչ-որ տարածք պաշտպանել, ես դա այդ կանեմ, քանի ես այդ պաշտպանելուց շատ լավ եմ, իսկ հարձակվելուց շատ վատ, ես սիրում եմ միշտ ոնց որ պաշտպանվել, սարքել տարբեր գործեր չի անում, այստեղ մենք կարող ենք մեր զենքերը ուժեղացնել, ես ոնց որ կարևորը ստեղ իհարկե հաջորդ բազա դնելը եւս շատ կարևոր է, եւ ստեղ հավանաբար ես բազա կդնեմ, որտեղ ստեղ լավ պաշտպանված վայր է, ինչպես տեսնում եք մուտքը մենակ այս կողմից է, եւ ստեղ մենք եւս բազա ունենք, ես որ մենք ստեղ ապահովը կլինենք, այդ պատճառով ստեղ որպեսի ստեղծենք եւս մեկ բազա, մեզ պետքա 400 ոսկի, եւ մենք հեսա այդ ոսկին կհավաքենք շատ հեշտությամբ, հույսով եմ մի քիչ էլ է պետք ոսկի, ես սրանով մի քիչ առաջ կգնանք, նաև մեզ պետք է մի երկու հատ էլ մի հատ նետաձիգ եւ մի հատ էլ դուրս մոտիկից է կռվում, ոնց հասկանում եմ, թե քարտեզը բավականին հավասարաչափ է, կարող է ընտրել ընդհանրապես ոչ հավասարաչափ քարտեզ, դա էլ է հնարավոր, եւ ինչպես տեսնում եք, ստեղ բացը տեղեր կան, ես ստեղ սխմեմ, ստեղ միանգամից չի կարա գնա, պետք է շրջանցի,
Դա շատ լավ է, որտեղ ստեղից չեն կարա մի անգամ իստեղ գան, եթե իհարկե թրջող կենթանիներ չեն, մեր հակառակորդները, որոնք չեն իհարկե, որտեղ մենք ես դրել եմ իրանց կենթանիներ, չէ, ճիշտ ասած, չէ, կենթանիներ են դրել, իրենք կարող են թռնել. Սա է, սա, այս երկրորդ բանն է, երկրորդ աշխարհն է, ինչպես ասում եք, հա, վերև և ներքև, ոնց որ ներքևներն աշխարհի, միշտ կարևոր է իմանալ ներքևները, որտեղ ստեղից կարող են, ինչպես ասում եք, միանգամից մտնել ձեր մոտ. Դա շատ վատ է, դուք կարող եք աննկատի, աննկատ հարձակվեն ձեր վրա և դա շատ վատ է երկրի, և ստեղ մենք եւս մեկ ճանապարհ ունենք, չկա ունենք փող, կարող ենք ստեղծել, չէ, մի քիչ ամենացել, ստեղ եւս մեկ ճանապարհ կա, չգիտեմ սա ուր է տանելու, տեսնենք ուր է այդ ճանապարհը տանում, հա, ինչ էի ասում, ես լավ պաշտպանվող եմ, ես կարող եմ լավ մի հատ զորք հավաքել ու մի տեղ մնալ, դուք ինձ չեք կարա գրավեք, որտեղ ես շատ լավ եմ պաշտպանվելուց ու լավ հասկանում եմ, ասենք ինչքան պետք է պատ սարքել, ինչքան պետք է ասենք վիշկաներ եւ այլ ինչ-որ թաուերներ սարքել, որպեսզի ընդեղից ձեզ հեշտությամբ չսպանեն, եւ ես այդ գործերը ոնց լավ եմ հասկանում, այնպես որ երբ որ ես խաղում եմ ընկերներին շատ շատ վաղուց, այդ ես ասում եմ երևի մի ինչքան ժամանակվա բան, երևի մի տենց մի 10 տարից ավել երևի, ես խաղը իրոք 10 տարուց ավել է հինը, ես խաղում էի իմ փոքր կարեսել ընկերներից հետ, ովքեր իհարկե լավ էին խաղում ինձանից, ես պրոստե օգնում էի իրաց, որպես ասենք էկոնոմիա անող, կամ ասենք եթե պետք է ձեզ ասենք մի 1000 փայտ կամ ոսկի, ես ձեզ կտամ, որտև ես պաշտպանվող ժողովուրդ եմ, և ես միշտ սիրում եմ ռեսուրսներ հավաքել, ես ահավոր շատ եմ սիրում ռեսուրսներ ունենալ, որ հարուստ լինեմ, էլի, Եվ ես սրանով մի քիչ ման կգանք, որպեսզի տեսնենք որտեղ են մեր թշնամիները, գոնե իմանանք որտեղ են, այսինքն եթե մեռնի ոչինչ, այստեղ լեվելներ կան, եթե նկատում եք, հեսա սա միջնիկ է կստեղ գրած, և ուրվին 1, այսինքն 1, եթե մենք բարձրանանք միջև կարծեմ 12-ն է, թե 10-ն է, չեմ հիշում, ես էլ լավ տեղ, ստեղ է կարելի բազա դնել, եթե մենք բարձրացնենք իր լեվելը շատ շատ բարձր, մենք կստանանք շատ ուժեղ, շատ շատ ուժեղ խաղացող, որը շատ դժվարությամբ կարող է մեռնել, որտեվ ձեր լեվելը ինչքան բարձր է, այնքան շատ դուք բա ունեք, այս է կան մեր թշնամիները, չնայած չգիտեմ որտեղից եկան, ու, վաո, հարձակվեցին սենց լուրջ, հա, մտեք ներսը, տակ, ուրա մեր, որտեղից եկան, ես դժվար է դրել էի, բայց, ժողովուրդ, մտեք ներսը, ինչ եք անում, գիտեմ, գիտեմ, որ ատակվեց, հիմա մեզ, ու, մեզ պետք է, որ մեզ չսպանեն հանկարծ, ստեղ, բայց մենք կմեռնենք հիմա աչքիս, պետք է միանք, այ, այդ է նշանակում, որ բան եմ անում, ես շատ, շատ պաշտպանվող մարդ եմ, կարելի ասել, ու, փախան, վաո, փախան, բայց որտեղից էին եկել, այստեղից էին եկել, եղավ, հասկացանք, մեր բախտը բերեց, որտեվ իրանք չհարձակվեցին մեր վրա լիովին, իրանք ուչուր ռեյդ արեցին, այսինքն իրանք ժամանակավոր եկան և կարեսը ժամանակավորը գնացին, ստեղ հետաքրքիրն այն է, տեսեք ուրվին մեկը լցվեց, այսինքն մեր այս խաղացողը մի քանի օգուս սպանեց և հիմա ինքը հաջորդ մակարդակն է սա մոտիկանում, այս մեր ընկերը ոչ բան չի արել, դրա համար ես մի քիչ շատ մարդկանց կհանեմ, որ գոնե պաշտպանեն մեր բազան, ես հետաքրքիր բան կա, եթե ուզում եք խմբով գնել, ես ատրիադը դառնում և կարակ նշան, իրանց նշան դնեք, ասեք մեկը, control 1-ի դնում և իրանք առաջի ատրիադն են, ասես խմեմ մեկ, ինքը միանգամից ցույց տալու, կարող եմ պրոստը դնել, որ ինչո մեկը հետևի ինչո մեկին, ասենք եթե կարող եմ առանձին սրանց դնեմ, այս երկուսը հետևեն սրան, և իրանք պարզ է, իրան չեն հարձակվի, բայց ուղղակի ինքը ու գնա, իր հետևից կգան, մենք իմ աստեքը կպաշտպանվենք ստեղ, որտեվ մեզ հեսա կհարձակվեն մեր վրա և մեզ պետք է այս բազաներից ևս դնել, մի քանի հատ երևի ստեղ և ստեղ, որտեղից մեզ կրակեն, այս բազանից մեզ կկրակի արդեն մոտակա հարձակվողները կկրակեն մեզ, այս այլ եկան, այս անգամ ավելի շատ են, վաո, տակ մեզ պետք է սրանց առաջինը սպանել, սրանք ամենազզվելի իրեն են, վաո, այս մեկը տեսեք առաջի լեյտենանտ դարավ, այս մեկը հետա նշանակում, վաո, տակ, ու, գնա, գնա, պախեք, մեզ եսա կսպանեն, ինձ հասկանում եմ,
Ai, ce căpnesc, ce căpnesc, ce căpnesc. Բայց ես թույլ էի դրա, չգիտեմ խմերը, լավ չի լինի, որ մեռնեմ. Աղագին է փող ունեմ շատ. Տակ. Ուզում եմ, որ մեզ... Հալը? Ա, հասան մեր հետևից, չէ. Չենք կարա, չենք կարա փրկվենք, պտի նորից սկսենք, որտև արդեն ահա որ վիճակում ենք, մեր արդեն հարձակվեցին, ինչպես տեսնում եք, իրանք մի անգամից մեր վրա հարձակվեցին, չնայած մենք լավ հարուստ էինք, իդեան էնա, որ պետք է, ասենք, տարբեր բաներ ստեղծել, բնդություններ, տարբեր արդեն կենթայիներ հանել, տարբեր ձևի մարդկանց հանել և պետք է ոնց որ առաջ գնալ ու վերջում հաղթել, պետք է ամբողջովին ոչինչ չհասնել, ոնց որ մեծ կռիվներ են ստեղի ունենում, ինչքան այնտեղ մի շենք եք սարքում մի բանի համար և այլն, մենք հիմա քարտեզ ես մի կողմն ենք, ստեղ տարբեր կարող եք level up լինել, ձեր տարբեր այլ ոնց որ բաներ ստեղծել, մի խոսքով, սա իրոք հետաքրքիր խաղ, սա երկար ատևում ես խաղալ, տենց հեշտ չի, և այսի ստրատեգիա է, թե հասկանում եք, դա ճիշտ ոնց է պետք խաղալ, որպեսզի ձեզ չսպանել, ինչպես տեսակ, քանի որ ես ման էի գալի քարտեզով երկար ժամանակ, ինձ հեշտ սպանեցին, որտեվ ես ոնց չէի հավաքում զորք մի անգամից, պետք է մի անգամից ուրեմն հավաքել, և ինչպես տեսակ, իրանք մի անգամից եկան և հարձակվեցին. Ինձ վրա սա Armies of Exegon-ը, թե լսել եք ես խաղի մասին, ես այդ գրած նկատ, ինքը ոնց ավտոմատ բան է անում, մոտավորապես ստեղծում է, թե ինչքան հավանականությունը, ինչքան իրանք կսպանեին և ինչքան ձեզ կսպանեին, և ինչպես տեսնում եք սլաբի կոմպյուտերը ինձ կսպաներ, ես ախնդրեմ, ընդհանուր բանով, ցուցակով, չգիտեմ խիտ ինձ մտածում կոմպը, ես Armies of Exegon, և սա ձրի կարող եք տորենտներով եք գտնել, ես խաղը նույնիսկ չեքի կարա գնեք, որ ձեզ ասեմ, որ մի տեղից գնեք, որտև գիտեք, օրենքով YouTube-ում պետք չի պիրացտվը չի կարելի անել, բայց եթե ձեզ հետաքրքիր է ստրատեգիա խաղեր, ես խաղը իրոք արժի փորձել, ստես շատ լավ կամպանիա ունի, իրոք այս պատմությունները բավականին հետաքրքիր, ինձ շատ դուր եկավ, հավեսին, ոնց որ հավես հետաքրքիր պատմություններ են, և ստեղ ինչպես տեսնում եք, ես մենակ նավիչոկով եմ անցել, որտև ինքը շատ դժվար խաղ է, ես էլ չեմ սիրում չիտեր անել, բայց ես խաղի մեջ կարակ չիտեր անեք, պրոբլեմ չի, տարբեր ձևի չիտեր կարակ անեք, եթե ուզում եք unlimited zinc, unlimited չգիտեմ այնտեղ gold և այլն, բայց ես ինձ շատ չեմ սիրում խաղալ, մեկ-մեկ որ ջղայնանում եմ, ասենք մտածում եմ չի տանեմ, բայց հիմնականում ստրատեգիա խաղի իմաստը էտա, որ պետք է մտածել ու հաղթել, չէ, ու կոմպից ավելի խելոք կլինել, ինձ որ հա, ես մեկ-մեկ սիրում եմ խաղալ, ու այս խաղը իրոք պահել եմ մոտս մինչև հիմա, այսին նույնիսկ իմ USB-ի մեջ է գցած, որտև շատ փոքր խաղա, ինքը մի անգամից բաց երկու կլիկ եք անում, բացում եք իրան, ինքը սկին ինստալ է պետք չի, ինձ որ հա, եթե կարող եք գտնեք այս տորենտներում կամ ինչ-որ մի տեղ, Google-ում գրեք Armies of Exegon download, մեկից մեկ կգտնեք, նույնիսկ ոչ մի կոդ էլ պետք չի սրա համար, ինքը պրոստը աշխատում է, այնքան հին խաղա։ Ինձ որ մերսի, որ նայեցիք այս վիդեոն, հույսով եմ ձեզ հետաքրքրում ասենց վիդեոները, որը որ պետքան շատ կապված չի Apple-ի հետ, քանի որ ես ալիքը չեմ կապում կոնկրետ Apple-ի հետ, ես ասենք նկարում եմ վիդեոներ, որոնք ինձ դուր են գալի պարզապես, և ես խաղերել եմ սիրում, ինձ որ խաղային վիդեոները, ինձ որ լոգիկայով ես կգցեի, որտև ինձ դուր են գալի։ Սա իմ սիրած խաղերից մեկն էր, և ես երկար ժամանակ էի մտածում սրա մասին նկարել, և մերսի, որ նայեցիք վիդեոս, և կհանդիպենք մոտ ապագայում։